Ողջունում ենք հանրային ռադիոյի մեր լսարանին, կեսօրնանց շարքի հերթական թողարկումն է ուղիղ եթերում։ Ողջույն հարգելի ռադիո լսողներ, ինչպես միշտ հետաքրքիր եւ ծավալուն զրույց ենք ունենալու։ Մենք երեք շատ հետաքրքիր զրույց եւս ունեցանք տնտեսության վերաբերյալ, այսօր կարծես թե թեման շարունակելու ենք, այնպես որ առաջարկում ենք հարմարավետ տեղավորվել եւ մնալ մեզ հետ։ Կարելի ասել գերազանցիկ հյուրում ենք այսօր, որովհետեւ նա ոսկե մեդալով ավարտել եւ դպրոցը եւ բարձր առաջադիմությամբ աչքի ընկել բուհական տարիներին եւ 8-րդ դասարից արդեն պարզ էր, որ սերը մաթեմատիկայի հանդեպ բնականաբար այսպես ակներով եղել եւ նա առանց վարանելու հասկացել է, որ ընտրած ուղին տնտեսագիտությունն է։ Սիրելի ուզում եմ ողջունել Երևանի Պետական Համալսարանի տնտեսագիտության եւ կառավարման ֆակուլտետի կառավարման եւ գործառույթության ամբիոնի վարիչ տնտեսագիտության թեկնածու դոցենտ Կարլեն Խաչատրյանին, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարի օր։ Հետաքրքիր միտք եք ասել, ամենքս մեր տեղում մեր գործը պետք է անմնացորդ նվիրումով կատարենք։ Մենք հաճախ ենք ասում, որ եթե յուրաքանչյուրը լինի իր տեղում, գործը առաջ կգնա։ Կուզեի նաև ինչից եղել են ակնառու դեպքեր, որ հստակ այդպես որոշել եք, որ սա ամենաճիշտ տարբերակն է։ Տեսեք, իրականում միայն ամեն մեկը որպեսզի իր ճիշտ տեղում լինի, դեռ դա բավարար չի։ Պետք է նաև որ ճիշտ տեղում մարդը իրոք նվիրումով իր աշխատանքը կատարի, որովհետև իմիջայլոց կատարված աշխատանքը այն արդյունքն ու արդյունավետությունը բնականաբար չունի, ինչ երբ նվիրված ես սեփական գործին, ու այս իմաստով կարծում եմ, որ իրականում հաջողության կամ հաղթանակի բանաձևը թերևս դա է, որպեսզի յուրաքանչյուրս մեր գործը իրոք սիրելով անենք, նվիրումով անենք, միայն այդպես կկարողանանք թե տնտեսությունը զարգացնել, թե առհասարակ առաջ շարժվել։ Այսինքն սա իմ խորին համոզմամբ ոչ միայն առանձին վերցրած անհատի կամ կազմակերպության հաջողության բանաձևն է, նաև ազգի։ Այստեղ հետաքրքիր մի բան էլ կա, պետք է մոտիվացվի, չէ՞, մարդը դրա համար, պետք է տրամադրված լինի, իսկ հատկապես այս օրերին շատ-շատերը գիտենք հոգեբանական առումով ճնշված են, մենք շատ լավ գիտենք այդ իրավիճակը, այ հիմա ինչ լուծումներ կառաջարկեք, որպեսզի մարդիկ մոտիվացվեն եւ լցվեն գործի։ Իմ կարծիքով լավագույն մոտիվացիան սեփական աշխատանքի արդյունքները տեսնելն է ու այդ ոգևորությամբ ավելին ձգտելը։ Այսինքն մեծ իմաստով, թե կազմակերպությունում, թե առհասարակ երկրի մակարդակով, երբ որ դու տեսնում ես քո կատարած աշխատանքի արդյունքը, այդ քեզ էլ ավելի է ոգևորում նոր նախաձեռնություններ ունենալ կամ ավելի առաջ շարժվել։ Իմ կարծիքով այստեղ յուրաքանչյուրը իր համար պետք է այդ մոտիվացիան գտնի մի կողմից, մյուս կողմից էլ ղեկավարները, այն մարդիկ, ովքեր պատասխանատու են տվյալ օղակի աշխատանքի համար, իրենք պետք է այդ նախաձեռնողականությունը ունենան, որպեսզի մոտիվացնեն իրենց ենթակայության տակ աշխատողներին ավելի լավ աշխատելու։ Կարլեն, յուրաքանչյուրիս կյանքում անցած պատերազմյան 44 օրերը շատ բան փոխեցին, որտեղ եք դուք եւ ձեր կյանքում ինչ փոխվեց պատերազմից հետո։ Ես հաշվի առնելով այն հանգամանքը, որ չեմ ծառայել օրենքով սահմանված կարգով, գիտական ճանապարհ անցնելու հետևանքով ազատվել եմ պարտադիր զինվորական ծառայությունից, բայց պահեստազորում եմ ու պատերազմի օրերին ճիշտ է զինկոմիսարիատից մեկ զանգ եմ ստացել, ուղղակի ուզում էին ճշտել երկրում եմ թե չէ, դրանից հետո ուղղակի ասել եմ, որ պատրաստ լինեմ, եթե անհրաժեշտություն լինի զանգելու են, բայց այդպես էլ 44 օրերի ընթացքում երկրորդ զանգը զինկոմիսարիատից չեմ ստացել ու ըստ էության 44 օրերի ընթացքում իմ առօրյան 24 ժամը 3-8 ժամերի էի բաժանել 8 ժամ քնում էի ուղղակի, որպեսզի կարողանայի ուժերը հավաքել, ֆունկցիոնալ լինել, 8 ժամ զբաղվում էի իմ առօրյա գործով, այսինքն համալսարան, ամբիոն, աշխատանք, դասեր, որքան էլ ծանր էր, բոլորս հասկանում էինք, որ դասապրոցեսը չպետք է խաթարվի, որովհետև ինչ որ իմաստով նաև գուցե թշնամու ակնկալիքը նաև դա է, որպեսզի թիկունքում եւս խուճապ լինի ու ամեն ինչ ուղղակի սպոնտան կերպով կամ ուղղակի բարձի թողի վիճակում լինի, այսինքն ստաբիլ մեր պարտականությունն են կատարել, իսկ մյուս 8 ժամն էլ կամավորական կամ այլ ծրագրերով փորձել եմ
հնարավորինս իմ ուժերի սահմաններում աջակցել Ինչ փոխվեց ձեր կյանքում վերաիմաստավորման բնականաբար աշխարհայացքի ու որոշ բաներ վերանայելու տեսանկյունից շատ բան է փոխել ու ավելի մեծ վճռականություն կարծում եմ կա իրականում շատ բան անելու ավելի հզոր երկիր ու տնտեսություն ամեն մեկս մեր մասով հա կառուցելու երևի դա է փոխվել որ ավելի գնահատվել է ինչ որ իմաստով նաև մարդկային փոխհարաբերությունները որովհետև այս ընթացքում նաև պատերազմը ինձ հարազատ մարդկանց տարավ ինչը ինչ որ իմաստով ափսոսանքի նաև բան կա որ ավելի շատ ժամանակ այդ ընթացքում պետք է փորձեի անցկացնել նրանց հետ եւ այլն որը ցավոք չստացվեց Գիտեք պատերազմից առաջ էլ բնականաբար շատ էր խոսում որ գիտությունը պետք է զարգանա եւ գիտության համար առաջնային տեղ պետք է լինի հստակեցվի եւ հատկապես այս օրերին էլ ավելի ակնհայտ դարձավ որ այդ կոչերը որ հղում էին հատկապես գիտնականները իզուր չէին եւ այո պետք է ուժեղացվի այ ինչպես եք պատկերացնում հետ պատերազմյան շրջանում հատկապես գիտական դաշտը ել ավելի ուժեղացնելու առումով եւ արդյոք կան ուղիներ, որ արդեն գուցե ակնհայտ են ձեզ համար։ Տեսեք, այստեղ երկու խնդիր կա։ Միայն գիտությունը չի, նաև ես ուզում եմ դրան հավելենք կրթությունը, որովհետև մի կողմից, այո, բնականաբար դրանք շահկապված են, փոխկապակցված են, բայց մյուս կողմից առանց որակյալ կրթության ու կրթության վրա ուշադրություն դարձնելու, առանձին դեպքերում հա, որոշ ուղղություններով կարելի է գիտություն զարգացնել, բայց ընդհանուր կրթական մակարդակը ցածր լինի, բայց եթե մենք խոսում ենք գլոբալ երկրի մակարդակով, որպեսզի մրցունակ լինի մեր գիտական արտադրանքը, առաջին հերթին պետք է նաև կրթությանը պատշաճ ուշադրություն դարձվի ցավոք սրտի այո անցած 20-ամյակների կամ անկախությունից ի վեր թերևս մենք պատշաճ ուշադրություն չենք դարձրել ոչ կրթությանը ոչ գիտությանը ավելին անընդհատ պատկան մարմինները իշխանությունները խոսել են դրա կարևորության մասին բայց գործնականում որևէ քայլ այդ ուղղությամբ չի արվել թե ու խոսքը միայն չի վերաբերվում բյուջետային հատկացումներին հա որ այդ ուղղությամբ պետական բյուջեում ավելի շատ գումարներ տրամադրվեր այստեղ հեղինակության վարկանիշ այսինքն կարելի էր այլ մեթոդներով կրթության մասնագետների գիտնականների վարկանիշը հասարակության մեջ բարձրացնել որը ցավոք սրտի չի արվել հիմա այս պատերազմը իմ կարծիքով իրականում բոլորիս թափեցնող ինչ որ գործընթաց էր, որ պետք է իրականում հիմա մենք ավելի շատ ուշադրություն դարձնենք հենց այս հանգամանքներին, ինչի պետք է գաղտնիք չի, որ մեր ինժեներական միտքը բավական լավն է, մենք լավ գիտական պրոդուկտներ ենք տալիս, իրականում բնագիտական թվում մեր երիտասարդ լավ գիտնականները ցավոք սրտի երկրում հեռանկար չտեսնելով արտագաղթում են, մնում են գիտության մեջ ու այդ երկրների գիտությունը, այդ թվում նաև ռազմաարդյունաբերությունն են զարգացնում փոխանակ կարելի էր այնպիսի հնարավորություններ ստեղծել, որ այստեղ մնային։ Հայտնի խոսք կա, չէ, որ ասում են, եթե չես ուզում կերակրել քո բանակը, ստիպված ես լինելու ուրիշի բանակը կերակրել։ Հիմա այդ կարելի է նաև պրոյեկտել գիտնականների վրա, եթե մենք պատշաճ ուշադրություն չենք դարձնում մեր գիտնականին, ստիպված ենք լինելու դրսից այդ գիտական պրոդուկտը առնել ու այդ գումարները արդեն գնա այլ երկրների տնտեսության զարգացմանը։ Իմ կարծիքով այստեղ ճիշտ է կա հիմա առանձին գերատեսչություններ են ստեղծվել, որոնք ռազմաարդյունաբերության խթանման պետք է զբաղվեն, բայց ստեղ պետք է ավելի հետևողական միայն այդ մարմինները բավարար չեն, այդ կառույցները բավարար չեն, պետք է հետևողական ռազմավարություն մշակվի ու քայլ առ քայլ փորձենք այդ անել, այսինքն Իմ կարծիքով նաև պատերազմը ցույց տվեց մեր բանակի թույլ կողմերը, հա, ասենք օդային պաշտպանության ու օդում, հա, մեր փաստացի կարողությունները թույլացան ու այդ առումով բնականաբար առաջին հերթին մեր ինժեներական միտքը այդ ուղղությամբ պետք է զարգանա, այսինքն փոխանակ մենք նույն իսրայելական կամ այլ երկրների զենքեր առնենք ստեղծենք մերը, որ նախ մյուս կողմից պատերազմական իրավիճակում կախված չլինենք, թե իրենց քմահաճույքից կմատակարարեն, չեն մատակարարի, քաղաքական նպատակահարմարություն կլինի, թե չի լինի, կամ ինչ-որ երկիր կթողնի, որ իր օդային սահմանով այդ տարանցումը կատարվի եւ այլն, այսինքն որպեսզի մենք գոնե ինքնաբավ լինենք, ես կարծում եմ, որ մեր հասարակությունը անկախության 30 տարիների ընթացքում հատկապես թե առաջի պատերազմը Արցախյան, հա 90
44 թվականների թե 44 օրյա արհավիրքը ակնհայտորեն ցույց տվեցին, որ հասարակությունը պատրաստ է հասկանում է անվտանգության արժեքը ու պատրաստ է գնալ որոշակի զողողությունների հանուն խաղաղության, հանուն մեր կայունության, անվտանգության ու այդ իմաստով իմ կարծիքով հասարակական որոշակի կոնսենսուս կա, որ ոչինչ թող աշխատավարձները շատ չբարձրանան, ոչինչ թող թոշակները շատ չբարձրանան, բայց փոխարենը մենք անվտանգ կայուն երկիր ունենանք ու այն արհավիրքը, որ իրականում 44 օրերի ընթացքում տեսանք, էլ երբեք չկրկնվի։ Կարլեն, մոտ 1 տարի առաջ էր հանդիպում էինք դարձել այս տաղավարում, հանրային ուղիղ եթերում, խոսեցինք գիտական ասպարեզից արտահոսքի մասին, խոսում էինք առասարագիտության, այսպես ոչ այնքան բարվոք վիճակի մասին, այս անցած ամիսների ընթացքում ինչ որ դրական տեղաշարժեր հաջողվել է արձանագրել, թե ցավոք սրտի ոչ, որովհետեւ ու սա մի քանի պատճառ ունի։ Նախ օբյեկտիվ պատճառներ կան, համավարակ, պատերազմ եւ այլն, բայց կա նաեւ այլ պատճառ, որ այն ուշադրությունը, այն քաղաքականությունը, որի մասին մի քիչ առաջ խոսում էինք, փաստացի այդտեղ որևէ փոփոխություն, որևէ շրջադարձային բան տեղի չի ունեցել ու արդյունքը այն է, որ փաստացի գիտնականները նույն իրավիճակում են, մի քիչ գուցե բանտած գույները մքեցված են, չի, բայց նույն կոտրած դաշտակի առաջ են կանգնել։ Առաջնահերթությունը ո՞րն է, ըստ ձեզ։ Մենք դարձյալ գումար ենք ուզում պետությունից, թե փոխվել է մարտավարությունը։ Եվ ի վերջո ժամանակ է գուցե պետք, որ քիչ-քիչ գանք ու ամեն մեկն իր տեղում նորմալ աշխատի։ Տեսեք, այո, գումարի մասին շատ ենք խոսում, բայց ես այդքան էլ կողմնակից չեմ ու այդքան էլ չեմ կարծում, որ խնդիրը բացառապես գումարն է։ Բայց մյուս կողմից էլ պետք է ընդունենք, որ առանց պատշաճ ֆինանսավորման անհնար է զուտ ինտուզիազմի, ինչ որ մարդկանց նույն նվիրումի, հա, տեսանկյունից այդ համակարգը կայուն պահել։ Այսինքն այստեղ, այո, մի կողմից ֆինանսական միջոցներ հատկացնելու խնդիրն է, մյուս կողմից գիտնականին, այսպես ասած, պատվեր կամ առաջադրանք տալը, որը ցավոք սրտի չկա։ Այսինքն այսօր մեր երկրում գիտական ինստիտուտների ճնշող մեծամասնությունը իրենց հայեցողությամբ կամ իրենց գիտական պատկերացումներով են ինչ որ մշակումներ անում կամ որոշակի հետազոտություններ իրականացնում։ Ով ինչպես կարող է։ Նու մոտավորապես ով ինչպես կարող է կամ ով ինչպես պատկերացնում է։ Իսկ եթե լինի համակարգված որոշակի մոտեցում, այս պարագայում բնականաբար կիմանանք, որ այդ խնդիրը լուծելու համար ամեն մի օղակ իր փոքրիկ խնդիրը պետք է լուծի, դրանով ընդհանուր դրված առաջադրանքի լուծմանը նպաստելով։ Հատկապես այս օրերին շատ էին խոսում, որ մասնագետների խմբեր պետք է կազմավորվեն, որպեսզի հստակ հասկանան առաջադրանքը, խնդիրները, որպեսզի կարողանան այդ խմբերը վերլուծելով գան ընդհանուր եզրահանգման։ Ըստ էության գիտական դաշտը նույնպես կարծում եմ դրա կարիքն ունի, որպեսզի համախմբվի եւ հասկանանք հստակ ինչ է պետք, որպեսզի գիտական այդ ուղղությունները կոնկրետ մարդիկ իմանան ուր են գնում։ Այսպես ասած ընդհանուր։ Այո, համաձայն եմ այդ դիտարկմանը։ Դա է, այսինքն համակարգված մոտեցում ու որոշակի տեսլական է պետք։ Առանց դրա ինչքան էլ դուք ֆինանսավորում հատկացնեք, եթե այդ չկա, ուղղակի անապատի ավազի մեջ ջուր լցնել է, ուրիշ ոչ մի բան։ Այսինքն առաջին հերթին այդ ռազմավարությունը պետք է մշակվի, գնահատումներ արվի, հետո արդեն նոր ֆինանսական խնդիրների մասին մտածենք։ Այստեղ չնմոռանանք նաև, որ անհատները մինչ պատերազմը եւս փորձել են ՀԿ-ներ ասեմ, նախաձեռնություններ ասեմ, կենտրոններ ասեմ, այդուհանդերձ փորձել են աջակցել նաև ուսանող գիտնականների, որպեսզի հետաքրքրություն կամ բազմաթիվ ծրագրեր, որ այսօր մեր գիտնականները կարող են օգտվել։ Այդ դրան էլ զուգահեռ որ լինեին նաև այդ գործընթացները, կարծում եմ շատ առաջ կգնա գիտական աշխարհը։ Այո, խոսքը դրամաշնորհային ծրագրերի մասին է, որոնք այսօր դարձյալ շարունակում են իրականացնել։ Ոչ միայն գիտես, այլ ծրագրեր էլ կային, որոնք նախաձեռնում էին եւ մոտիվացնում էին ուսանողին, որպեսզի նրանք չմտածեն դուրս գնալու մասին, այլ այստեղ ինչ որ գործ անելու։ Բայց միևնույն է, այդ սկզբնական փուլում, այո, մենք վիճակագրություն ունենք, ժամանակին ես զբաղվում եմ երիտասարդ գիտնականների խնդիրներով ու երիտասարդ գիտնականների աջակցության ծրագիր կար, որի համակարգողն էի, խումբ էր ձևավորված երիտասարդ գիտնականների, այդ ժամանակ մենք նաև որոշակի վերլուծություններ էինք անում հասկանալու համար երիտասարդ գիտնականների մի կողմից խնդիրները, մյուս կողմից թե ինչ ակնկալիքներ ունեն ու ինչպես է ոլորտը զարգանում։ Այդ ժամանակ երբ որ վերլուծում էինք, տեսնում
ասենք, որ մեր փայլուն երիտասարդները, ովքեր դեռևս ուսանողական, ասպիրանտական տարիներից գիտական հակումներ ունեն, որպես կանոն, դրանից հետո մի 4-5 տարի դեռևս ինտուզիազմի հաշվին երիտասարդ տարիքի այդ ամեն ինչի հաշվին մնում են գիտության մեջ, բայց 5 տարուց հետո կտրուկ նվազում է այն մարդկանց թիվը, ովքեր Հայաստանում շարունակում են գիտությամբ զբաղվել, որովհետև այդ նաև մեր վերլուծությունները ու առանձին վերցրած գիտնականների հետ հետազոտությունները, երիտասարդ գիտնականների հետ հետազոտությունները ցույց էին տալիս, որ փաստացի պատճառներից մեկը այն էր, որ այդ երիտասարդները գալիս արդեն ընտանիք էին կազմում կամ ընտանիք կազմել էին ու մի քանի տարի դեռ ինտուզիազմով փորձում էին անել, հետո սոցիալական խնդիրներն ու սոցիալական բեռը այնքան է մեծանում, որ ինքը արդեն որքան էլ սիրում է իր գործը, որքան էլ դա իրեն հոգեհարազատ է, ստիպված ընտրություն պետք է կատարի կամ ցածր աշխատավարձով այդ սոցիալական ծանր բեռի տակ շարունակի գործ կատարել կամ տեղափոխվել մասնավոր ոլորտ, գնալ արտերկիր, քիչ թե շատ բարեկեցիկ կյանք իր ընտանիքի համար ապահովելու։ Սա է խնդիրը։ Կարլեն, ավարտելով մայրբուհը շարունակում եք մինչ այսօր այնտեղ դասավանդել, նաև ակտիվ հասարակական գործունեություն եք ծավալում, եղել եք ուսանողական, գիտական խորհուրդների նախագահ, ունեք բազմաթիվ պարգևներ, այս շարունակելով աշխատանք այսօրվա սերնդի հետ։ Ինչ որ բան փոխվել է էնտուզիազմի, ոգևորվածության այդ աստիճանում նվազում, թե հակառակ տեսնում եք վերելք։ Տեսեք, նախ ամենասկզբից ուզում եմ շեշտել, որ մենք փայլուն երիտասարդություն ունենք ու շատ լավ երիտասարդներ ունենք, բայց իմ դիտարկմամբ երիտասարդները շատ ավելի պրագմատիկ են դառել ու այդ գուցե նաև լավ է։ Օրինակ ես որ հետ հայաց եմ նետում, ասենք 15 տարի առաջ երբ մենք էինք ուսանող ու ինչ նախաձեռնություններ էինք անում, լրիվ կամավորության հասարակական հիմունքներով ինչ աշխատանք էինք անում, այսօր ցավոք սրտի այդ հասարակական կամ կամավորական աշխատանքը ուսանողին այդքան էլ չի ձգում։ Այսինքն միանգամից կասի ինչքան գումար կտա, բայց ներեցեք, այստեղ ես փորձեմ հակադարձել ձեզ, կամավորական աշխատանքը, եթե տարիներով ենք նայում եւ զուգահեռներ անցկացնում, հիմա առավել քան ակտիվ է, քան տարիներ առաջ եւ այդ կամավորական աշխատանք կատարողների մեծամասնությունը հենց ուսանողներ են։ Տեսեք, ես առավելապես իմ դիտարկումները անում եմ համալսարանի ներսում ուսանողական կյանքի կամ հասարակական տարբեր միավորումներով ու միավորումների մեջ ուսանողների ներգրավվածության տեսանկյունից։ Այսօր ես դասավանդում եմ Երևանի Պետական համալսարանի տնտեսագիտության եւ կառավարման ֆակուլտետում, արդեն 2-3 կուրսից մեր ուսանողները ինչ որտեղ դասերից հետո աշխատում են ու օբյեկտիվորեն իրենք ժամանակ էլ չունեն ավելի շատ ժամանակ հատկացնել այդ տիպի հասարակական աշխատանքին, խոսքը դրա մասին է, որ ասում եմ ավելի պրագմատիկ են, այսինքն իրենք ուզում են այդ ժամանակը ավելի արդյունավետ իրենց կարիերայի, իրենց մասնագիտական գիտելիքների դրան վաստակելու առ։ Բայց չմոռանանք, որ հիմա արդեն եթե արտասահմանում վաղուց էր, ապա Հայաստանում արդեն դա եւս քիչ-քիչ ներմուծվում է, երբ պատվիրատուն, գործատուն նայում է տեսնի քո այսպես ասած CV-ում արդյոք կատարել ես կամավորական աշխատանք թե ոչ եւ դա բերում է քեզ հավելյալ բալեր եւ շատ ուսանողները դրա մասին իմանալով նույնիսկ եթե սկզբնական շրջանում ցանկություն չունեն գնում են մուտք են գործում այդ կամավորական աշխատանքի մեջ եւ հետո սիրահարվում են այդ աշխատանքին ու փորձում են նաեւ ժամանակ գտնել դրա համար։ Կա այդ միտումը, բայց ամեն դեպքում եկեք ընդունենք նաև, որ գործատուի համար ես նաև որպես տնտեսագետ բիզնեսի աչքերով եմ փորձում նաև խնդրին նայել, նաև որոշակի պրակտիկ գործունեություն եմ ծավալում այդ ոլորտում։ Բիզնեսմենի համար շատ ավելի կարևոր է, որ իր կադրը ունակ լինի բիզնեսի տեսանկյունից խնդիրներ լուծել, քան թե որ կամավորական կամ հասարակական որոշակի աշխատանք է կատարել։ Այդ իմաստով ուսանողին համար ավելի նախընտրելի է երկրորդ կուրսում որոշակի փորձ Բայց եթե ուսանողը ցանկանում է դուրս գնալ արտերկիր, միանշանակ կամավորական փորձը պարտադիր է։ Համաձայն եմ ձեր հետ։ Եվ ինձ շատ հետաքրքիր է հատկապես պատերազմի վերջին օրերին բոլորը նկատեցին, որ կարծես թե դրամը դոլար-դրամ հարաբերակցությունը նկատեցին, որ դոլարը բարձրանում է, շատերի մոտ ինչ որ առումով նաև խուճապ էր, որովհետև հասկանում էին, որ գուցե իրենց մի քիչ պահած գումարը կամ չգիտեմ ինչ որ խնդիրներ առաջ գան։ Բարեբախտաբար տեսանք, որ ինչ որ չափ աճեց, բայց կարծես թե կրկին կանգ է առել այդ աճը։ Ես կցանկանայի, որպեսզի որպես տնտեսագետ դուք մեկնաբանեիք այդ բարձրացումը դոլարի։ Նախ եկեք մի երկու կարևոր հանգամանք ֆիքսենք, հետո անդրադառնանք դրամ-դոլար փոխարժեքին։ Առաջին հերթին փոխարժեքը
տվյալ երկրի տնտեսության կայունությամբ ու հզորությամբ ուժով է պայմանավորված։ Այսինքն, երբ որ մի երկրի տնտեսությունը ավելի արագ է աճում, քան մյուս երկրին է, կամ ընդհակառակը մյուս երկրում տնտեսական անկում է, օբյեկտիվ է, որ այս երկու երկրների արժույթների միջև հարաբերակցությունը պետք է փոխվի։ Հա, հետեւաբար, եթե ուշադիր լինենք, թե վիրուսից սկսած, այսինքն դեռևս մարտ ամսից սկսած, աշճանաբար, բայց շատ սահուն կերպով դոլարը արժևորվում է։ Այսինքն մենք մոտավորապես մարտին ունեցել ենք 480 դրամ փոխանակային կուրս, համավարակի ժամանակ, երբ որ արտակարգ դրություն մցվեց, տնտեսությունը կանգ էր առել, այդ ժամանակ եւս որոշակի խոճապային իրավիճակ էր, կտրուկ 480-ից բարձրացավ մինչև 503 թե 4, եթե չեմ սխալվում, բայց կար ժամանակ հետո հետ եկավ էլի 485-ի շրջակայքում ու դրանից հետո մենք փաստացի ամառվա ամիսներին գումարած սեպտեմբերը մոտ գումարային առումով մոտ 5 դրամ արժևորում տեսանք, հասանք մինչև 490-ի, հա, այդ փոխանակային կուրսը, այսինքն ըստ էության այդ փոփոխությունները օբյեկտիվորեն պետք է պայմանավորել մեր տնտեսական իրողություններով, որ տնտեսությունում շատ ճյուղեր անկում են ապրում, դրան զուգահեռ անընդհատ դոլարի պահանջարկը մեծանում է եւ այլն, հա։ Ինչ վերաբերում է պատերազմից հետո տեղի ունեցող գործընթացներին, մենք պատերազմը ավարտելուց, այսինքն այդ հայտնի փաստաթուղթը ստորագրելու օրը, եթե չեմ սխալվում, 490, գուցե 492 փոխանակային կուրս ենք ունեցել։ Բայց դրանից հետո մի քանի օրվա ընթացքում կտրուկ մինչև 520-ի առանձին վերսած առևտրային բանկերում փոխանակային կուրս ունեցանք։ Սա պետք է պայմանավորել թե բիզնեսի, թե քաղաքացիների շրջանում տրամադրություններով, սպասումներով։ Տեսեք, իրականում այստեղ մի քանի ուրիշ իմ կարծիքով հոգեբանական գործոնները հատկապես այդ դոլարի փոխարժեքի կտրուկ բարձրացման առումով հոգեբանական վարկագծային գործոնները շատ ավելի առանցքային ու կարևոր էին։ Տեսեք, մենք 44 օր ըստ էության միշտ ամեն օր հաղթելու ենք մտքով քնում ու զարթնում էինք ու ըստ էության ինձ թվում է երևի չի եղել մարդ, որ օբյեկտիվորեն մտածի, որ դե չէ, հատկապես 90-ականներին, որ մենք շատ ավելի քիչ զենք ունեինք, շատ ավելի տենց ոչ կանոնավոր բանակ ունեինք, ջոկատներով էին կռվում եւ այլն, այսինքն այդ նաեւ փորձը հաշվի առնելով այն ժամանակ էլ է Ադրբեջանը մեզանից անգամներով հզոր եղել եւ այլն, այսինքն զուտ ոչ ռազմական գործչի կամ ռազմական փորձագետի աչքերով եթե նայեք, պետք է, այո, թվում էր թե հաղթելու ենք։ Ու մեկ հաջորդ օրը, երբ որ արթնանում ես ու հասկանում ես, որ ոչ թե հաղթել ես, այլ պարտվել ես, բնականաբար դա մի կողմից խոճապ, մյուս կողմից հիասթափություն ու բացասական սպասելիքներ է ծնում, որն էլ վարքի տեսքով է արտահայտվում։ Այսինքն մենք բոլորս, որ նախկինում երբևէ չէինք մտածում մեր խնայած թեկուզ փոքրիկ գումարը դրամով վերածել դոլարի, հաջորդ օրը փորձում ենք ամեն գնով դա անել։ Ու այդ վարկագիծը շուկայում շոկ է առաջացնում, ինչը ուղղակիորեն հանգեցնում է դոլարի փոխարժեքի բարձրացման, այսինքն դրամը արժեզրկվում է։ Մեկ ուրիշ հանգամանքի եմ ուզում ձեր թույլտվությամբ անդրադառնալ, շատ է խոսվում կենտրոնական բանկի դերի գործիքակազմի մասին, ուզում եմ, որ մեր քաղաքացիները հստակ ֆիքսեն, որ մենք կենտրոնական բանկի առջև փոխարժեքը կայուն պահելու խնդիր չենք դրել։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը հստակ ամրագրում է, որ կենտրոնական բանկի խնդիրը գների կայունությունը ու ֆինանսական համակարգի կայունությունը ապահովելն է։ Ու այս տրամաբանության մեջ կենտրոնական բանկը որդեգրում է այսպես կոչված լողացող կուրսի քաղաքականություն, երբ կուրսը լողում է, այսինքն բարձրանում է, իջնում է ու այդ ամեն ինչը շուկայական պրոցեսների, շուկայական գործընթացների հետևանք է։ Հետևաբար կենտրոնական բանկը այստեղ իրականում լուրջ անելիք կամ խնդիր չունի։ Կենտրոնական բանկը այո կարող է միջամտել, եթե հասկանում է, որ այդ դոլարի արժևորումը բերելու է գնաճի, որովհետև ինքը գների կայունության ապահովման պատասխանատուն է։ Իսկ այն, որ դոլարի փոխարժեքի բարձրացումը բերելու է գնաճ, դա աներկբա է։ Գաղտնիք չի, ներմուծվող ապրանքները դոլարով են, հետևաբար իրենց դրամական արտահայտությունը բարձրանում, այսինքն դրամով արտահայտված այդ ապրանքը ավելի պետք է թանկանա ու գումարած դրան էլ ցավոք սրտի միշտ փորձը ցույց է տալիս, որ այդ
նմանատիպ դեպքերում տեղական արտադրողները փորձում են առիթից օգտվել, իրենք էլ են բարձրացնում գները, այնտեղ որոշակի օբյեկտիվ հանգամանք կա հումքի տեսանկյունից, որ հումքն են ներմուծում էլի դոլարով, բայց ամեն դեպքում համահունչ չափով չի բարձրանում, այսինքն այստեղ նաև այդ առիթից տեղական արտադրողների մոտ կոպիտ ասած առիթից օգտվելու հանգամանքը կա, այսինքն փոխարժեքի բարձրացումը կարող է բերել գնաճի ու այս իմաստով կարող է չէ, մի քիչ բերել է ականատեսն ենք այսօր դրա, հա, հիմա չէ, խնդիրը ինչու՞մ է։ Մի քանի օր գները բարձրացել են, դա դեռ չի նշանակում, որ տարվա կտրվածքով մենք գնաճ ունենք։ Տեսեք, կենտրոնական բանկը ինչ է ասում է եղբայր, ես որպես գների կայունության պատասխանատու հիմիկվանից հայտարարում եմ, որ գնաճը տարեկան լինելու է 4%, պլյուս մինուս 1.5%, այսինքն 2.5%-ից 5.5% միջակայքում պահելու եմ գների փոփոխությունը։ Հա ու այստեղ բնականաբար խոսքը գնում է ընդհանուր առմամբ բոլոր ապրանքների կոպիտ ասած միջինացված գներին։ Ու մասնագիտական տերմիններ չեմ ուզում օգտագործեմ, սպառողական զամբյուղ եւ այլն, բայց խոսքը դրա մասին է, այսինքն կարող է մի ապրանքը 20% թանկանա, մյուսը ընդհակառակը արժեզրկվել, արդյունքում միջինացված, այո, գնաճը լինի ասենք 3-4%, ու նախորդ տարիներին միշտ այդպես էլ եղել է։ Քաղաքացիները ասում էին, այդ ոնց եկի ասում 2.5% գնաճ եղել կամ 3% գնաճ, եթե օրինակ հավի միսը թանկացել է 15%-ով, հնդկաձավարն էլ 20%-ով։ Հա, այսինքն այդ դրա ցուցիչը չի։ Դրանով էր պայմանավորված նաև այն փաստը, որ հիմա ավելի ակնհայտ է նույնիսկ 5 դրամի բարձրացումը, որովհետև այդուհանդերձ խոճապ, տրամադրություն, իրավիճակը բոլորովին այլ է երկրի եւ այո մենք գիտենք, որ որոշ ապրանքներ ականատեսն ենք այսօր շուկայում, խանութներում թանկացել են, այո։ Ինչ կարելի է անել, որպեսզի այդ գնաշուկան, այսպես ասած, բարձրացումից որքան հնարավոր է խուսափենք։ Տեսեք, ես ուզում եմ հստակ արձանագրենք, որ իրականում մեր կենտրոնական բանկը այն եզակի պրոֆեսիոնալ պետական կառույցներից է, որը այսօր գործում է ու իզորու է իր առջև դրված խնդիրները լուծել։ Բացի դրանից, կենտրոնական բանկը բավարար պաշարներ ունի, ռեսուրս ունի, այդ ու գործիքակազմ, այսինքն ես նկատի ունեմ արտարժութային ռեզերվները, հա, այլ գործիքներ, որով կարող է ազդել ֆինանսական շուկայի վրա, հա, հետեւաբար այս իմաստով կոպիտ ասած մի փոքր պետք է մեզ վստահ զգանք, որ կենտրոնական բանկը իզորու է այդ խնդիրը լուծել։ Այսինքն դրամի արժեզրկումը այսքանով կսահմանափակվի։ Գիտեք, դրամի արժեզրկման երկարատևությունը կամ աստիճանը կախված է մի կողմից տնտեսությունում տեղի ունեցող գործընթացներից, մյուս կողմից մեր վարքագծով։ Այսինքն չգնան եւ մարդիկ դրամը չդարձնեն դոլար։ Ըստ էության, այո, որ ես խորհուրդ կտամ, որ եթե ձեզ այս պահին իրականում դոլար որպես այդպեսին պետք չի, այդ հավելյալ խոճապ է ստեղծում, ինչը կարող է իրականում լրջագույն խնդիրներ բերել։ Ի վերջո, եկեք ընդունենք նաև, որ այդ դրա հետևանքով, երբ որ փոխարժեքը բարձրացավ ու գներն թանկացան, այդ բոլորս մեր մաշկի վրա զգում ենք։ Հետևաբար պետք չի անել ինչ-որ բաներ, որը ել ավելի է վատթարացնում բոլորի վիճակը։ Ու երկրորդ հանգամանքը կա, անդրադառնալով ձեր հարցին, տնտեսության վիճակը։ Այստեղ կոպիտ կհնչի, բայց ավելի շատ անելիք ունի ըստ էության էկոնոմիկայի նախարարությունը, քան կենտրոնական բանկը։ Պետք է տնտեսությունը կայունանա, տնտեսության զարգացման հիմքեր պետք է դրվեն, այդ պարագայում միայն դրամը կկայունանա ու դրամը կսկսի արժևորվել։ Արլեն, կարծոք կարող են որոշիչ դեր ունենալ այն տրանսֆերները օգնության տեսքով, որոնք մուտք գործեցին հանրապետություն վերջին ամիսներին։ Եթե նկատի ունեք Հայաստան համայնքական հիմնադրամի կամ նմանատիպ այլ ֆոնդերի տեսքով հավաքագրված գումարները, դրանք իրականում պետք է օբյեկտիվ լինենք, այն ծավալը չունեն, որոնք որպեսզի խնդիրը լուծեն։ Ուրիշ բան ասեմ, տեսեք, վերջին 10 ամիսների ընթացքում դատելով պաշտոնական վիճակագրությունից մեր ներմուծումը կրճատվել է 15%-ով, արտահանումը 5%-ով։ Այսինքն մենք արտահանման առումով ավելի քիչ կորուստ ունենք, քան ներմուծման առումով։ Ու այս պետք է բերեր դրամի արժևորման, որովհետև եթե մեր արտահանումը ավելի քիչ է տուժվել, հետևաբար ավելի շատ դոլար է արտահանման տեսանկյունից մտել երկիր, քան ներմուծման տեսանկյունից պետք է որ երկրից դուրս գա։ Հա, ու այդ պետք է որոշակիորեն բերեր բալանսի, բայց մենք ականատես եղանք, որ դոլարի փոխարժեքը բարձրացավ, այսինքն դոլարը արժևորվեց, որովհետև պատկերացրեք այդ հանգամանքով հանդերձ տնտեսությունը որքան է թուլացել, տնտեսական գործոնները որքան են անկում ապրել, որ այսինքն երկու
գործոն կա, էլի, այս մեկը քաշում է ներքև փոխարժեքը, մյուսը բարձրացնում է վերև։ Հիմա այս ուժը, այսինքն ներքև քաշող ուժը ավելի ուժեղ է գտնվել, քան մյուս գործոնը ու արդյունքում հարագումարում մենք ունենք դոլարի արժևորում։ Տեսեք, քանի որ խոսեցիք ներմուծումից եւ արտահանումից, մենք գիտենք, որ 6 ամսով ներմուծումը հատկապես Թուրքիայից արգելվելու է, հետեւաբար ներմուծման թիվը կրճատվելու է ինքնաբերաբար։ Թե շատ արագ կգտնվեն տարբերակներ կամ արդեն տեղականը կսկսի զարգանալ, այ դուք ինչպես եք այդ հաշվարկը տեսնում։ Ես չեմ կարծում, որ կարճ ժամանակահատվածում հնարավոր կլինի, որպեսզի տեղականը զբաղեցնի այն նիշան, որը կար թուրքականում, ընդ որում այստեղ եկեք իրականում էլի, ինչքան մենք ազնիվ գտնվենք, մենք ինքներս մեր առաջ, այնքան հեշտ կկարողանանք այդ խնդիրները լուծել։ Տեսեք, այնպես չի, որ ինչ որ մի հայ մեծ ուրախությամբ գնում էր թուրքական ապրանքը ու կամ նույն բիզնեսմենները, ու առևտրականները գնում էին Թուրքիայից պայմանականորեն ասած հագուստ էին ներմուծում, հասկանալով, որ օգուտ են տալիս Թուրքիայի տնտեսությանը, այսինքն ոչ մեկ էլ մեծ սիրով այդ գործը չէր անում։ Ուղղակի պետք է օբյեկտիվ գտնվենք, հասկանանք, որ գին որակ հարաբերակցության տեսանկյունից այդ ամենահարմարն է եղել։ Հիմա այսինքն եթե մենք ունենայինք հարմար տեղական փոխարինիչներ, իմ կարծիքով ցանկացած հայ նույն գնի, նույն որակի թուրքականի ու հայկականի միջև կընտրի հայկականը։ Ես վստահ եմ։ Այսինքն այդ չունենք, հետեւաբար խոսել, որ այդ նիշան միանգամից հայկական արտադրողն է զբաղեցնելու, իմ կարծիքով նաիվ է։ Ինչ վերաբերում է ներմուծման, դա է մնում։ Այսինքն իրականում այդ բացը լրացվելու է արաբական երկրներից, ռուսական շուկայից, Չինաստանից։ Նույնն է թանկ է լինելու, տեսեք, այստեղ, եթե Չինաստանից ներմուծենք, հեռավորության պահն է այստեղ։ Դե այստեղ կա նաև որ ձեռքբերման ինքնարժեքը մի քիչ ավելի ցածր լինի, այսինքն Չինաստանից մենք մի քիչ ավելի էժան ապրանք բերենք ու այն ճանապարհի վրա շատ ծախսենք, նույն արժեքը օրինակ ունենանք եւ այլն։ Դե բայց հիմա էլ մեր շուկայում եւ թուրքական ապրանք կա եւ չինական ապրանք, գրեթե գնային առումով չեն տարբերվում, այսինքն նույնիսկ հագուստեղ են կա չինական, որ ավելի էժան է, քան թուրքականը, այսինքն այս դեպքում չինականի դեպքում այդքան խնդիր չի։ Ու եթե թույլ տաք, քանի խոսում ենք Թուրքիայից ներմուծման արգելքի մասին, այստեղ մի հետաքրքիր կազուս կա, գիտեք, վերջին օրերին շատ մեծ աղմուկ հանեց այն հայտարարությունը էկոնոմիկայի նախարարի, որ Ադրբեջանի հետ մենք առևտուր ենք անելու եւ այլն, հիմա տեսեք, մենք փաստացի պետական մակարդակով փակել ենք Թուրքիայի սահմանը, ում հետ մեծ հաշվով, եթե խորը նայենք, ու Թուրքիա-Ադրբեջան մեր հարաբերությունները, ասենք, տենց խնդիր պատերազմական վիճակ չունենք, փաստացի, այո։ Ու բայց փոխարենը ասում ենք, դե ադրբեջանական ապրանքը կարող է գալ մեր երկիր, մեր ապրանքն էլ ադրբեջանական շուկա, սա խոսում է այն մասին, որ մեր պետական քաղաքականությունը համակարգված չի։ Չգիտեն ինչ ենք ուզում, ինչ ենք անում, ուր ենք գնում։ Ճիշտ ասած, ես չեմ պատկերացնում ինչպես պիտի տնտեսական փոխշահավետ գործակցություն իրականացվի երկու երկրների թշնամական երկրների։ Ես չեմ պատկերացնում, գուցե ես տնտեսագետ չեմ դրանով է պայմանավորված, բայց այդուհանդերձ ես որ մտածում եմ, որ վստահություն չկա դիմացի ազգի նկատմամբ նաև ապահովության տեսանկյունից, ներեցեք, այդ ապրանքը չեմ ուզում գնել։ Չէ, իհարկե։ Բացի դրանից, եթե դուք շուկա է գնալու ադրբեջանական որևէ ապրանք առնելու, իմ կարծիքով որևէ հայ որքան էլ էժան լինի, որքան էլ որակով լինի այդ ապրանքը, չի անի այդ քայլը։ Ես հիշում եմ տարիներ առաջ մեկը պատահաբար հայկական սուպերմարկետներից մեկում գնել էր մարինացված թթու վարունգ եւ կարդացել էր մակնշման մեջ, որ արտադրված է Ադրբեջանում։ Ես հիշում եմ ինչ աղմուկ բարձրացավ, որ Հայաստան է ներմուծվել ադրբեջանական վարունգ։ Մի խոսքով։ Անցմիջման ժամանակ ասացիք, որ ամեն ինչ լավ է լինելու, իսկ եթե դա ասում է տնտեսագետը, պրոֆեսիոնալ տնտեսագետը, ուզում որպեսզի այդ ալիքը նաև տարածվի մեր լսարանում, վարակիչ դառնա նաև մեր ռադիոլսողների համար, վերջ ձեր մաղթանքը եւ ձեր կանխատեսումը։ Տեսեք, ելի պետք է վերադառնանք այն նախադասությունից, որից սկսեցինք։ Պետք է
ամեն մեկս մեր գործը անենք ու վստահաբար լավ է լինելու, այստեղ որևէ կասկած չկա։ Ուղղակի մեզ պակասում է մի փոքր վճռականություն, մի փոքր ավելի շատ նվիրում ու համախմբվածություն։ Տեսեք, 44 օրերի ընթացքում մենք տեսանք, որ հայ ազգը, այո, որքան արագ կարողացավ համախմբվի, միանա, մի կողմ դնենք, կարող էինք շատ ավելի շատ անել բանակի համար, քան թե եւ այլն, ու ամեն դեպք չէ, արեցին հնարավորության չափով, եթե, չգիտեմ, համահայկական հիմնադրամը 150 միլիոն դոլար հավաքեց 10 միլիոն անոց ազգի համար 150 միլիոնը չգիտեմ, ինչքան արդյոք դե ամեն դեպքում, չէ, բնական է, որ ես էլ ականատես եմ եղել, թե իմ շրջապատում մենք ինքներս ով ինչով կարողացել են, արել է, այսինքն այդ մի կողմ թողնելով, բայց պատերազմից հետո մենք այդ բանը չունենք, այսինքն թվում է թե վերջ արդեն պատերազմը վերջացել է, ել մենք անելիք չունենք, ել մենք այդ մի բռունցքի վերածվելու անհրաժեշտություն չունենք։ Ցավը դրանում է, այսինքն այդ գիտակցումը միշտ պետք է լինի մեր մեջ, որ ամեն օր մենք պետք է այդ գործելավոճով աշխատենք։ Կրկնակի աշխատանք է։ Այո, մենք համախմբված, ամենակարևորը համախմբված։ Եվս նշեցինք, որ պետք են կոնկրետ մշակվել քաղաքականություն կետեր եւ բոլորս համախմբված գնանք այդ կետերին։ Տնտեսագիտության թեկնածու Կարլեն Խաչատրյանն էր մեր այսօրվա հյուրը, կեսօրն անցներ ուղիղ եթերում կհանդիպենք։